2000, ներողություն, 1998-ից 2008 թվականներին, այսինքն սա երկու տասնամյակի մասին է, երկու նախագահների կառավարման տարիներին։ Ներողություն, 2018, ներողություն եմ խնդրում։ 1998 2008, 2008 2018։ Երկու տասնամյակի մասին եմ խոսում։ Ուրեմն երկու տասնամյակի ընթացքում արված ծախսերը բանակի վրա, սրանք բացարձակ թվերի մասին է, ֆիքսված պաշտոնական թվերի մասին է։ 5,4 անգամ ավելի պակաս ծախս է արվել, քան 2022-ից 2025 թվականներին։ Այսինքն միայն իմ պաշտոնավարման ժամկետի ընթացքում 5,4 անգամ ավելի ծախս է արվել սպառազինության եւ ռազմական տեխնիկայի գնման վրա, այլ ծախսերի մասին չեմ խոսում։ Միայն սպառազինության եւ ռազմական տեխնիկայի գնման վրա, քան դա արվել է երկու նախագահների կառավարման տարիներին՝ 1998-ից 2018 թվականներին։